Կետկոմը գրում է. Այսօր նոյեմբերի 5-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Արագածոտնի մարզում։ Ժամը 16:40-ի սահմաններում Մարգարա-Վանաձոր ավտոճանապարհի 41 կիլոմետր հատվածում բախվել են Opel Zafira և MAN Մագնիշի կցորդիչով բեռնատարը։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով 5 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են մի մասը Աշտարակ բժշկական կենտրոն, մի մասը Երևան տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները և ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի 2-րդ վաշտի պարեկները։ Վիրավորներից 2-ին տեղում օգնություն են ցուցաբերել պարեկները, ապա իրենց ծառայողական ավտոմեքենաներով տեղափոխվել են Աշտարակ բժշկական կենտրոն, ապա օպերատիվորեն ժամանած շտապողության բժիշկները վիրավորներից 3-ին նախ տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել, ապա տեղափոխել են հիվանդանոց։